Եթե ձեր մաշկը չոր է, ավելին ժամանակ առ ժամանակ զգում եք թեփոթվածություն, եթե այդ չարաբաստիկ դիմակները ձեր մաշկը դարձրել են չափազանց գայուն, ու եթե աշխատանքային գերզբաղված առօրյայում ձեր մաշկը դեզանից պարզապես բնություն է ուզում, ապա ժամանակն է, որպեսզի ձեռք բերեք ձեր ավետան։ Ավետան բնական բաղադրիչներից բաղկացած շատ արդյունավետ խնամքի միջոց է, որն առավոտյան և երեկոյան կարող եք կիրառել որպես թոներ, իսկ օրվա ընթացքում որպես մաշկը թարմացնող միջոց։ Պարզապես բացում եք, լավ թափահարում, ապա ցողում եք ամբողջ մաշկը։ Հրաշալի բույր ունի, ակնթարթային թարմություն է ապահովում, բայց ասեմ, որ ձեր մաշկի առողջացման գործընթացում ավետան միայն մեկ բաղադրիչ է։ Իհարկե շատ արդյունավետ բաղադրիչ, բայց միայն մեկը։ Ուստի, եթե ուզում եք առողջացնել ձեր մաշկը, ապա նախ եւ առաջ պետք է առողջացնեք ձեր կենսակերպը։ Ասել է, թե օրվա ընթացքում գոնե 7-ից 8 ժամ քնեք, խուսափեք հնարավորության սահմաններում սթրեսային իրավիճակներից, առողջ ծնվեք, շատ ջուր խմեք եւ իհարկե այդ առողջ օղակը փակելու համար անպայման ձեռք բերեք ձեր ավետան, որպեսզի առավոտյան, երեկոյան ու նաև օրվա ընթացքում թարմանաք ու հաջողանաք ձեր մաշկին հենց ավետայով։